Հեյ, ով է ուզում պարեր? Ես եմ ուզում, բայց Մարմինս երբեմն ինչ չի լսում։ Դե, գուցե դու պետք է ավելի լավ ճանաչես քո Մարմնի մասերը։ Այսինքն, մեկ ատամ, երկու ատամ, մեկ ոտք, երկու ոտք, մեկ բերան, մեկ գիտ, տաս ձեռքի մատ, տասը ոտքի, երկու աչք, երկու ականջ, աչքերը տեսնում են, ականջները լսում, մեկ գլուխ, երկու շուրջ, երկու ձեռք, երկու կողք, ձեռքերով ծապտու, մատներով ճտացրու, ոտքերով դոփիր, արի պարենք, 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 երկու արմունք, երկու ծում, ծալեք դրանք ինչպես կուզեք, երկու ձեռք երկնքին հասիր, ձեռքերդ կոնքերի դրած ճոճվիր, շարժիր գլուխդ նաև քիթդ, շարժիր ուսերդ և թաթերդ, շպտա շպտա պտտվիր, շարժիր մարմինդ ու բարիր, ձեռքերով ծապտուր, մատներով ճտացրու, ոտքերով դոփիր, արի պարենք, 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 այո, ստացվում է, շատ շատ նա։ Ձեռքերով ծատուր, մատներով ճտացրու, ոտքերով դոփի, արի պարենք, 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 ձեռքերով ծատուր, մատներով ճտացրու, ոտքերով դոփի, արի պարենք, պարենք, պարենք,